Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնում այսօր մեր հյուրը Հայաստանում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգի և դիազոր դեսպան Ան Լույոնը։ Բարև ձեզ, տիկին դեսպան, շնորհակալ եմ Մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, bonjour, merci beaucoup de votre invitation. Շնորհակալություն հրավերի համար։ Կզրուցենք Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում թեմայով։ Տիկին դեսպան, այս տարի լրացավ հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30 ամյակը, ամփոփելով այս 3 տասնամյակների դիվանագիտական հարաբերությունները, հա, ինչպես կգնահատեք այս 3 տասնամյակների համագործակցությունը և ամենակարևորը այս պահին ինչ փուլում են այդ հարաբերությունները։ Effectivement, nous fêtons. Իհարկե, մենք այս տարի նշում ենք Հայաստանի և Ֆրանսիայի դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, չնայած մեր հարաբերությունները ֆրանսիացի ժողովրդի և հայ ժողովրդի շատ ավելի վաղեմի են և հասնում են մինչև միջնադար։ Եվ հենց դրանով է բացատրվում, որ 92 թվականին մենք շատ հեշտությամբ հաստատեցինք դիվանագիտական հարաբերություններ և համագործակցություն Հայաստանի Հանրապետության հետ։ Աշուշտ այս երկխոսությունը հենվում է շատ բարձր մակարդակի քաղաքական երկխոսության վրա։ Գիտեք, որ նախագահ Մակրոնի, որը վերջերս վերընտրվեց, և վարչապետ Փաշինյանի միջև մշտապես երկխոսություն կա, և անշուշտ հարաբերություններ կան նաև զանազան նախարարությունների հետ, արտգործ նախարարություն, առողջապահության նախարարություն, սոցիալական հարցերի նախարարություն, մշակույթի նախարարություն։ Եվ մեկ առանձնահատկություն Հայաստանի, որ այս հարաբերությունները հենվում են նաև ապակենտրոնացված համագործակցության վրա, այսինքն տարբեր քաղաքների, տարբեր համայնքների միջև հարաբերություններ։ Ուրեմն այսպիսի ապակենտրոնացված համագործակցության մոտ 30-ի հասնող համաձայնագրեր գոյություն ունեն, երբեմն շատ կարևոր մեծ քաղաքների կամ խոշոր ռեգիոնների միջև, նշեմ օրինակ Երևանի և Իլ-դ-Ֆրանս նահանգի միջև համագործակցության համաձայնագիրը։ Այս ապակենտրոնացված համագործակցության շնորհիվ մենք կարողանում ենք անմիջապես արձագանքել տեղական կարիքներին։ Համագործակցությունը հիմնվում է նաև զանազան ցանցերի վրա, ֆրանսական, ֆրանսախոս ցանցերի վրա, այդ թվում Հայաստանում ֆրանսիական համալսարանի, Անատոլ Ֆրանսի անվան լիցեի, Ալիանս Ֆրանսեզի և շուտով արդեն 2023-ին իր դռները բացող ֆրանսիական ինստիտուտի շնորհիվ։ Դուք հարց տվեցիք, թե ինչպիսի զարգացում եմ ես նախատեսում Հայաստանի Ֆրանսիայի միջև, անշուշտ առաջին հերթին այդ զարգացումը ընթանում է Հայաստան-Եվրամիություն շրջանակներում, որովհետև մենք փորձում ենք մեր համագործակցությունը համաձայնեցնել, համապատասխանեցնել ՍԵՊԱ-ի համաձայնագրին։ ՍԵՊԱ համաձայնագրին դուք անդրադարձաք, այն ուժի մեջ է մտել արդեն ավելի քան 1 տարի, 2021 թվականի մարտի 1-ին, և այս համաձայնագիրը ներառում է համագործակցություն մի շարք ոլորտներում, այդ թվում տրանսպորտ, սպառողների պաշտպանություն, շրջակա միջավայր, ժողովրդավարության խթանում, օրենքի գերակայություն։ Այս պարագայում ինչ է ենթադրում համաձայնագիրը, հատկապես որ ոլորտներում ավելի շատ հետաքրքրություն կա։ Դժվար հարց է, որովհետև կարծում եմ, որ բոլոր ոլորտներն էլ շատ կարևոր են։ Ինչ վերաբերում է մեզ ֆրանսացիներիս, մենք շատ մեծ կարևորություն ենք տալիս Հայաստանում իրավական պետության ամրապնդմանը, մասնավորապես դատական ոլորտում բարեփոխումներին, շուտով նախատեսվող ներքին գործոց նախարարության ստեղծմանը։ Ես կարծում եմ, սրանք այն ոլորտներն են, որտեղ ֆրանսիական փորձագիտական գիտելիքները կարող են օգտագործվել այդ եվրոպական ծրագրի շրջանակներում, անշուշտ նաև այլ անդամ պետությունների օգնությամբ։ Մարդու իրավունքների հարցը, մասնավորապես կանանց և տղամարդկանց իրավահավասարության հարցը, նույնպես մեր ուշադրության կենտրոնում է, ինչպես նաև ԶԼՄ-ների ազատության հարցը, և հենց այդ պատճառով է, որ այստեղ եմ գտնվում, ես կարծում եմ, դուք նույնպես շատ կարևորում եք դա, ԶԼՄ-ների ազատությունը։ Դուք նշեցիք, որ ավելի շատ դատական ոլորտի ոլորտում է համագործակցությունը մարդու իրավունքների պաշտպանության։ Կխնդրեմ նշեք, քանի որ արդեն 1 տարի է համաձայնագիրը ուժի մեջ է մտել, այն ՍԵՊԱ-ն ինչ ազդեցություն է ունեցել կոնկրետ այս 2 ոլորտների օրինակ։ Կարծում եմ, որ ընդհանրապես ՍԵՊԱ համաձայնագիրը շատ կարևոր է եղել, որովհետև նա թույլ է տվել Հայաստանի կառավարությանը ռազմավարություն մշակել զանազան ոլորտներում։ Եվ մենք փաստորեն սատարում ենք դրանով այդ պետական քաղաքականությունը։
Այնուհետև կան առանցին ոլորտներում օժանդակության աջակցության ուրեմն ծրագրեր, մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի կառավարությանը աջակցելու ծրագիր, այնուհետև նաև մասնագետների պատրաստումը, ուսուցումը այն մարդկանց, ովքեր աշխատում են դատարաններում կամ պետական կառավարման մարմիններում, որպեսզի նրանք ավելի լավ իմանան օրենքները եւ այս իմաստով բավականին ծրագրեր են իրականացվում։ Տնտեսության ոլորտում ՍԵՊԱ-ի համաձայնագիրը թույլ է տալիս բարելավել ուրեմն Հայաստանի այդ միջազգային ստանդարտներին, Հայաստանի ուրեմն մոտեցումների համահարթեցումը։ Եվ նաև ուրեմն նպաստելու բարելավելու Հայաստանի գործարար միջավայրը, որը թույլ կտա, որպեսզի արդեն միջազգային գործընկերներ ներգրավեն Հայաստանի շուկայում եւ տնտեսության մեջ։ Եվս մեկ կարևոր բնագավառ, որտեղ մենք համագործակցում ենք Եվրամիության հետ, վերաբերում է Հայաստանում շրջակա միջավայրի պահպանությանը եւ Հայաստանում վերականգնվող էներգետիկայի աղբյուրների օգտագործմանը։ Շնորհակալություն, Տիկին Դեսպան, տնտեսական համագործակցությունից խոսեցինք։ ԵՄ երկրների շարքում Ֆրանսիան շարունակում է մնալ առաջատար երկրներից մեկը Հայաստանում ներդրումների ծավալով, բայց այդուհանդերձ Ֆրանսիան 14-րդ խոշորագույն արտաքին առևտրային գործընկերն է։ Հետաքրքիր է, ինչպես կարող է համաձայնագիրը ազդել երկկողմ առևտրի խթանման վրա։ Եթե չեմ սխալվում, Ֆրանսիան 14-րդ տեղն է գրավում ապրանքաշրջանառության առումով։ Իսկ ինչ վերաբերում է այլ ուրեմն ներդրումների պաշարին, պիտի ասել, որ Ֆրանսիան բավականին կարևոր դեր է կատարում մի շարք ձեռնարկությունների միջոցով, այդ թվում Վեոլիան, Կարֆորը, Ամոնդին, որը կառավարում են նաև կենսաթոշակային հիմնադրամները։ Բայց դուք իրավացեք, սա մի բնագավառ է, որտեղ մենք շատ ավելին պիտի անենք, քան անում ենք այսօր։ Պիտի ասել, որ երկու կառավարությունները 2021 թվականի դեկտեմբերի 9-ին ճանապարհային քարտեզ են ստորագրել, որը մենք հիմա պիտի իրականացնենք։ Այս տարվա մարտին Փարիզում մի համաժողով տեղի ունեցա Ֆրանսիա-Հայաստան խորագրով, որը հենց նպատակ ուներ նպաստելու, որպեսզի այդ ճանապարհային քարտեզը կյանքի կոչվի։ Համաժողովին մասնակցում էին իհարկե ինչպես պետական կառավարման մարմինների ներկայացուցիչներ, այնպես էլ քաղաքացիական հասարակության եւ նաեւ ձեռնարկատերեր, ձեռնարկությունների ներկայացուցիչներ։ Անշուշտ հիմա Հայաստանում պետք է այնպիսի վստահության մթնոլորտ ստեղծվի, որպիսի դա նպաստի ներդրումների ներգրավմանը։ ՍԵՊԱ-ի ծրագրի իրագործումը, ինչպես նաև եվրոպական ներդրումների համաձայնագրի իրագործումը կխրախուսի, որպիսի Հայաստանը ավելի շատ ներդրումներ ստանա։ Նաև միջազգային զանազան կառույցների ներգրավվածությունը կարող է սրան նպաստել, ինչպես ասենք ներդրումների Եվրոպական բանկը, ասիական ներդրումների բանկը, համաշխարհային բանկը։ Նաև ֆրանսիական զարգացման գործակալությունն է ներկա Հայաստանում 160 միլիոն եվրոյի այսպես փաթեթով։ Իհարկե այդ փաթեթի մեծ մասը վարկեր են, բայց ուրեմն դրանք նվիրված են շատ կարևոր ոլորտների, ինչպես ռոռոկման ոլորտն է եւ այլ կարևոր ոլորտներ։ Եվ ահա այս միջազգային ֆինանսական կառույցների ներկայությունը, ինչպես նաև Հայաստանի կողմից ուրեմն իր քաղաքականության ավելի հստակեցումը կարող է նպաստել, որպեսզի ստեղծվի վստահության մթնոլորտը եւ ֆրանսիացի ձեռնարկատերերը գան Հայաստան եւ ներդրումներ կատարեն։ Իհարկե մեր կողմից մենք ամեն ինչ անում ենք դրա համար։ Իսկ Հայաստանն ինչ է անում հետաքրքիր է այդ ուղությամբ, եւ հետաքրքիր է դուք նշեցիք համաժողով է տեղի ունեցել, եթե չեմ սխալվում մարտի 9-ին է տեղի ունեցել Ֆրանսիայում։ Այդ համաժողովի ընթացքում հետաքրքիր է գործարար միջավայրի մասին, արդյոք խնդիրներ բարձրաձայնվել են, ինչ պետք է անել ներդրումները ավելի շատացնելու համար, գործարար միջավայրը, բիզնես միջավայրը ինչպես է գնահատվել Հայաստանում։ Պիտի ասել, որ այդ ֆորումին ներկային բազմաթիվ Հայաստանի պետական մարմինների ներկայացուցիչներ, մասնավորապես կառավարության ենթակառուցվածքների գծով պատասխանատուն, հետո փոխվարչապետը, որը բացատրեց ֆրանսիացի ձեռնարկատերերին այն ռազմավարությունը, որ իրականացվում է, եւ այն պատեհությունները, որ Հայաստանը առաջարկում է ներդրողներին։ Կարծում եմ, որ կառավարությունը պետք է շարունակի այդ իր բացատրական աշխատանքը, շարունակի գնալ Ֆրանսիա եւ ներկայացնել ֆրանսիացի ձեռնարկատերերին, թե ինչպիսի հնարավորություններ են ձեռում Հայաստանը նրանց։
Իհարկե ֆրանսիական կողմից եւ արտգործնախարարությունը եւ էկոնոմիկայի նախարարությունը ամեն ինչ անում են, սակայն Հայաստանը նույնպես պետք է պատրաստ լինի այդ բացատրական աշխատանքին, որպեսզի կարողանա հանդիպել Ֆրանսիայի մասնավոր սեկտորի ներկայացուցիչներին, ներկայացնի թե որ ոլորտներում կարելի է ներդրումներ կատարել, ինչպիսի երաշխիքներ են տրվում մասնավոր ձեռնարկատերերին։ Հաջորդ ոլորտը ժողովրդավարությանը ենթադրենք, ժողովրդավարությունը, խոսքի, մամուլի ազատությունը եւ այլ հիմնարար իրավունքներ գտնվում են Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի հիմքում։ Որքանով է ձեզ Հայաստանը այս առումով համապատասխանում ԵՄ չափանիշներին ու ակնկալիքներին։ Ես ընդամենը 6 ամիս եմ Հայաստանում եւ դա բավարար ժամանակ չէ, որպեսզի կարողանամ լիովին ամբողջապես պատկերացում կազմել, թե ինչպիսին է մամուլի վիճակը Հայաստանում։ Սակայն կարծես թե չառաջել լսեցի իմ հանդիպման ժամանակ, թե բավականին մեծ առաջընթաց կա եւ մամուլի ազատության հարցում եւ այն զանազան կարծիքների ազատ արտահայտման հարցում։ Սակայն դժբախտաբար պիտի ասեմ, որ Հայաստանում դեռևս բավականին արմատացած չէ քաղաքական բանավիճերի մշակույթը, եւ կարծում եմ, որ այս առումով կարելի է զանազան ծրագրեր իրականացնել եւ բացատրել, թե ինչպես կարելի է կարծիքների բազմազանությունը ներկայացնել եւ հատկապես կրթել մարդկանց այդ բանավիճերի մշակույթի հարցում, որպիսի հասարակությունը կարողանա տեղյակ լինել ասպարեզում եղած բոլոր կարծիքների։ Ժողովրդավարության առումով կցանկանայի մեջ բերել Freedom House իրավապաշտպան, միջազգային իրավապաշտպան կազմակերպության գնահատականը, վերջերս հնչեցված, որ Հայաստանը դեռևս հեռու է, չի համապատասխանում ժողովրդավարական չափանիշներին։ Եթե հնարավոր է նաև այս կազմակերպության գնահատականին անդրադառնանք, ինչպես նաև մեդիայի ազատության առումով նշվել էր, որ հետընթաց է նկատվում։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ ես դեռ քիչ ժամանակ է, որ Հայաստանում եմ, այնպես որ չեմ կարող լիակատար ձևով պատկերացում կազմել, ինչպիսին է եղել նախկինում վիճակը եւ ինչպիսին է ներկայումս, սակայն կարծում եմ, որ իսկապես դեռ աշխատելու տեղ կա, պետք է շարունակել աշխատել բարելավելու այս ոլորտում ազատությունները, բայց պետք է նշեմ միաժամանակ, որ նույնիսկ հին ժողովրդավարական պետությունները, երկրները, ինչպիսիններից է Ֆրանսիան, նույնպես մշտապես պետք է զգոն լինեն այս հարցերում, որպեսզի որևէ խոչընդոտ չլինի մամուլի ազատության հարցում։ Նամանավան թվայնացման այս դարաշրջանում շատ հեշտ է կեղծ լուրեր տարածելը եւ հետեւաբար պետք է շատ զգոն լինել։ Այնպես որ Հայաստանը այս հարցում դեռևս ճանապարհ ունի անցնելու, եւ Եվրամիությունը եւ Ֆրանսիան այս հարցում անշուշտ Հայաստանի կողքին են, բայց պիտի ասեմ, որ սա հարց է, որը վերաբերում է բոլոր ժողովրդավարական հասարակություններին։ Տեկին դեսպան, դուք նշեցիք քաղաքական բանավեճերը Հայաստանում կարծեք թե կայացած չեն հաջողվում, ո՞րն է պատճառը ձեզ, ո՞րն է ամենամեծ մարտահրավերը, որը խոչընդոտում է այդ քաղաքական բանավեճերի կայացմանը։ Ես պատմաբան չեմ, ցավոք սրտի ես ընդամենը դիվանագետ եմ, թե ինչու բանավիճային մշակույթը դեռ այն մակարդակին չէ, պետք է շատ հետ գնալ, որպեսզի կարողանանք բացատրել այս խնդիրը։ Կարծում եմ, որ Հայաստանը ներկայումս կանգնած է բազմաթիվ խոշոր մարտահրավերների առջև, վերաբերում է եւ անվտանգությանը, եւ ապահովությանը, եւ սոցիալական խնդիրներին, եւ շատ այլ ոլորտների։ Կարծում եմ, որ շատ կարևոր է ողջ քաղաքական դաշտը Հայաստանի եւ նաեւ հասարակությունը կարողանան քննարկման առարկա դարձնել եւ այս տեղեկատվական անվտանգության եւ ընդհանրապես անվտանգային խնդիրները։ Ցավոք, որոշակի բևեռացում եմ տեսնում եւ որոշակի ներփակվածություն եմ տեսնում դիրքորոշումների մեջ։ Ցավոք սրտի, իմ այստեղ հաստատվելուց ի վեր ես տեսնում եմ, որ բավականին արփակվածություն կա, կարծում եմ, որ պետք է անպայման հնարավորություն տալ գաղափարների շրջանառությանը եւ քաղաքական միջավայրում եւ նաեւ համասարանական միջավայրներում։ Արդեն հաջող նախաձեռնություններ կան այս ոլորտում, այնպես որ պետք է շարունակել եւ հույսը չկորցնել եւ համբերությունը չկորցնել։ Շնորհակալություն, Տիկին դեսպան, մի փոքր խոսենք նաեւ վիզաների ազատականացման գործընթացից։ Սա կարեւոր մի ոլորտ է, որին սպասում է հայ հասարակությունը։ Եվ քննարկումները շարունակվում են Բրյուսելում, Եվրամիության անդամ պետությունների եւ անշուշտ Հայաստանի կառավարության միջեւ։
Կարծում եմ, որ պետք է ի վերջո ինչ-որ մի լուծում գտնվի, որը կբավարարի և Եվրամիությանը և Հայաստանին։ Երբ ասում եմ կբավարարի, խոսքը վերաբերում է ուրեմն այդ հոսքերի, միգրացիոն հոսքերի վերահսկողությանը, որպեսզի դրանք վերահսկելի լինեն։ Ես կարծում եմ, Հայաստանը իր տաղանդները երկրում պետք է պահի։ Այսինքն հենց դա կարելի է համարել հիմնական խոչընդոտը, որը հանգարում է երկխոսությունը մեկնարկելուն։ Չէ, երկխոսությունը կա, քննարկումները ընթանում են, սակայն պետք է փոխադարձաբար բավարարող լուծումներ գտնվեն։ Ֆրանսիան տիկին դեսպան ստանձնել է Եվրամիության խորհրդում նախագահությունը 6 ամսով, և այս դեպքում հետաքրքիր է, ինչ դեր կարող է ունենալ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացում։ Գիտեք, որ Ֆրանսիան վաղուց ի վեր իր ջանքերն է գործադրում տարածաշրջանում խաղաղության և կայունության վերականգնման համար։ Ինչպես դուք նշեցիք, Ֆրանսիան հանդիսանում է Մինսկի խմբի համանախագահներից մեկը։ Մինսկի խմբի համանախագահ ֆրանսացին, որը միաժամանակ նաև ապահովում է Եվրամիության հետ այդ գործընկերության ոլորտը, համանախագահն է հանդիսանում և այցելել է Երևան և պետք է գնա Ադրբեջան։ Մենք որպես Եվրամիության անդամ պետություն և որպես Մինսկի խմբի համանախագահ պետություն անշուշտ աշխատում ենք հանուն Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղության հաստատման։ Ֆրանսիան ողջունում է մասնավորապես վերջին հեռախոսազրույցը, որ ունեցել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները, որոնք խոսել են ուրեմն սահմանների սահմանազատման և սահմանագծման հարցով հանձնաժողով ստեղծելու և նաև խաղաղության համաձայնագիր կնքելու շուրջ։ Եվ ուստի Ֆրանսիան սատարում է այն բոլոր քայլերին, որոնք և ԵՀԿ շրջանակներում և Եվրամիության շրջանակներում ուղղված են խաղաղության հաստատմանը տարածաշրջանում։ Շնորհակալություն, տիկին դեսպան։ Ես հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնում մեր հյուրը Հայաստանում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոն էր։ Մենք զրուցեցինք Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում թեմայով։ Հիշեցնեմ, որ հարցազրույցը կազմակերպվեց Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման քաղաքացիական հասարակության համատեղ մշտադիտարկումն ու ջատագովությունը հանուն Հայաստանում վստահելի և համակարգային բարեփոխումների ծրագրի շրջանակում բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Շնորհակալություն։